Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, շատ կարճ նաև, որ թեթև ավարտենք հարցազրույցը, էլի քննադատություն կա, որ երբ է հասցնում վարչապետը աշխատել, երբ հարվածային գործիքներ նվագել է սովորում, ինչքան ժամանակ Ես ընդհանրապես բոլորին խորհուրդ եմ տալիս, եթե որևէ բան անելու համար ձեզ ժամանակ չի հերիքում, արթնացեք մի ժամ շուտ։ Եթե էլի չի հերիքում, ուրեմն արթնացեք 2 ժամ շուտ։ Եթե էլի չի հերիքում, արթնացեք 3 ժամ շուտ եւ իհարկե քնի պակաս, չէ, քնի պակաս անպայման կառաջանա, բայց աշխատելու համար ժամանակը պետք է ստեղծել եւ իմիջիայլոց դա շատ առողջ է։ Իմիջիայլոց ժամանակին ես հիշում եմ Ելք դաշինքի ժամանակ համաժողով էինք անում կառավարության նիստերի դահլիճում, ես եւ այն ժամանակ ես ելույթներից մեկում խոսեցի նրա մասին, որ մեզ պետք է այնպես անել, որ Հայաստանում մարդիկ արթնանան ժամը 6-ին։ Այսօր ես արթնանում եմ ժամը 5-ին, Հայաստանից, իմ պատկերացած Հայաստանից մի ժամ շուտ։ Եթե պետք կլինի, 2 ժամ շուտ կարթնամ։ Իսկ իմիջիայլոց ասեմ, հարվածային գործիքներով զբաղվում եմ հենց վաղ առավոտյան կամ ուշ երեկոյան քնի հաշվին։ Եվ ինչքան ժամանակ է պետք եկել, որ այդպես նվագեք։ Գիտեք, ես նախ ես չեմ նվագում, սկսենք նրանից։ Ես սովորում եմ նվագել եւ ես մասնակցում եմ օնլայն վճարովի պլատֆորմ կա, որտեղ մի շատ տաղանդավոր երաժիշտ եւ շատ տաղանդավոր ուսուցիչ այդ դասերը ինքը չգիտի, ենթադրում եմ, որ ես մասնակցում եմ այդ դասերին կամ չգիտեմ, գուցե գիտի, որովհետեւ օնլայն պլատֆորմ է վճարովի։ Ես նախորդ տարի դեռ հունիսին այդ նվերը ստանալուց հետո 250 դոլար մեկ տարվա համար վճարել եմ եւ այդ դասընթացներով, այդ մոդուլով մասնակցում եմ եւ նրանք, ովքեր հետաքրքրված են, կարող եմ կիսվել, որովհետեւ ես ավելի շատ հիացած եմ այդ մարդով եւ իր արած աշխատանքով, թե ինչպես կարող է ինքը զրոյից ուղղակի մարդու ձեռից բռնած ուղեկցել եւ հարվածային գործիքներ նվագել սովորեց։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես եմ շնորհակալ։